Բարի երեկո, այսօր իմ հյուրը լեգենդար բռնցքամարտիկ, մարզիչ, սպորտի վաստակավոր վարպետ Իսրայել Հակոբկոխյանն է։ Բարև ձեզ, պարոն Հակոբկոխյան։ Այսօր բացառիկ թողարկում ենք ունենալու, սովորաբար հյուրընկալում ենք քաղաքական գործիչների, տարբեր ոլորտի մասնագետների, ովքեր հիմնականում խոսում են քաղաքականությունից, և մեր այսօրվա զրույցը կայանում է ձեր ցանկությամբ, նախ և առաջ պայմանավորված։ Ինչ եք ուզում ասել, ինչն է ձեզ այդքան մտահոգում, որ անպայման ցանկանում եք, որ հարցազրույցի ֆորմատով հենց մեր տաղավարում ելույթ ունենալ և ձեր խոսքը հղել։ Խնդրեմ, մենք ձեզ այդ հնարավորությունը ընձեռում ենք այսօր։ Նախ անչափ շնորհակալ եմ հրավերքի համար, որովհետև այսօր շատ լրագրողներ խորշում են իմ հետ զրույցից, այդ առաջինի երկրորդը խնդրանքս է ինձ պարոնով մի դիմեք, այսօր պարոնները են, դուխովներն են, ես եթե ազգանունով եք դիմելու, դիմեք Ռամիկ Հակոբկոխյան, եթե չէ ուղղակի ISO երկրորդը, երրորդն էլ, գիտեք, այսօրվա իրավիճակը տեսնելով, այսօրվա այդ իրողությունները ես իմ մաշկի վրա զգալով, չեմ կարա, որ ես իմ ազգը շատ եմ սիրում, ես հպարտանում եմ, որ ես հայ եմ, ոչ թե հայաստանցի, որտեղ Հայաստանում այսօր կան շատ տարբեր խառնուրդների երեխաներ, որոնք արդեն մեծացել են, ու իրանց, տեսեք, են 9 տարեկան Մաքսն էլ Հանրապետության հրապարակում գլուխ էր գովում, որ իմ պապան հնդիկա, մամաս հայ, ու ինքը իրան հայ էր զգում, ես որտենց ես հայ զգացողների իծ, որ շատ եմ ուզում հեռու պահեմ ինձ, որովհետև իմ համար կարևորը հայ ազգնա, ոչ թե հայ զգացողը, Հայաստանցին իմ համար այդքան էական չի, Հայաստանից դուրս էլ շատ մենք համ հերոսներ ունենք, համ հանճարեղ մարդիկ ունենք, որոնք որ իրենց կյանքը չեն խնայի հայ ազգի համար, օտարության մեջ են ապրում, ինչ ուրեմն դրանք իսկական հայ չեն, ես Հայաստանի երեխան, հա, այդ երեխաներն են, որ տարբեր խառնուրդներից ծնվել են ու իրենց հայ են զգում, դրանք են հայերը, դրանք պետքա մեր ճակատագիրը որոշեն, դրա համար էլ գիտեք ինչ, խնդրել եմ, որ ինձ հնարավորություն տան, ես իմ միտքը կիսվեմ իմ ազգի հետ։ Այ ինչն է ձեզ մտահոգում, դուք մեր զրույցի սկզբում ասեցիք, որ մտահոգված եք, այն ինչ այսօր տեղի է ունենում, ինչն է ձեզ մտահոգում, կարծես թե մեկ տարի առաջ Թավշյա հեղափոխությունը, այսպես ասած, տեղի ունեցավ, իշխանությունները պնդում են, որ մարդիկ, քաղաքացիները հպարտ են, սիրո և համերաշխության մթնոլորտը, այդ դեպքում ձեր մտահոգությունը ինչն է։ Այդ հպարտությունը ես որ չեմ տեսնում, որովհետև փողոցով քայլելուց տեսնում եմ շատ սկավորների, դուք էլ եթե քայլեք, կտեսնեք, մի ժամանակ մահացածի համար էին մուրուկ պահում, բանանում, հիմա 99%-ը սկսել եմ ուրուկ, ես կարծում եմ, որ սուկ են պահում, որովհետև գիտեք ինչ… Դե մեր վարչապետն էլ եմ ուրուկ պահում։ Դե հիմա ինքը մեր վարչապետը միջև էտել է բան էր, ինչ են ասում, որ ազգային ժողովում էր կամ լրագրողությամբ էր զբաղվում, սուկ չեր պահում, ինքն էլ է հասկացել, որ… Բայց հիմա սուկ պահելու պատճառ չունի ըստեղության, իշխանությունը իրենն է… Դե հիմա էլ սուկ պահելու բան չունի, պատճառ չունի, բայց դե այն մյուսների նման սենց ինքն էլ, որ միթոմ ես ձեր հետ եմ, բան, բայց դե ձեր հետ ամենավերջում գիտեք ինչ, հագուստը փոխելով էությունը չի փոխվում, այսօր ես մեր իրողության մեջ մենակ տեսնում եմ շատ ու շատ իշխանավորներ, իրանց հագուստն են փոխել, բայց իրանք չեն հասկանում, որ շոյերը հանեն, էլ իրանք այդ նույն մարդիկ են մնալու են, ոնց որ առաջ են եղել, ու սենց մի բան էլ ասեմ, էլի շատ ու շատ մարդիկ իրանց անցյալը ջնջում են, ու մի քանի նենց գրագրությունից գրագետների էլ փող են տալիս, որ իրանց համար նոր պատմություններ գրեն, որ հետո վաղը միսօր այդ գրածներն ա մնալու, թե չէ գիտեք ինչ, մենք այդքան սաղ չենք մնալու, որ մեր աշկի տեսածը իրանց բացատրենք, ու այսօր իրանք սուտ, գիտեք բանը, կապիկություններ անելով երկիրը չի դզվելու,
Դուք ոչ եք այն ինչ տեղ ունեցավ 1 տարի առաջ։ Ես ձեզ ճիշտ եմ հասկանում։ Ձեր հիմնական մտահոգությունը ո՞րն է։ Առաջի օրը ոչ եմ եղել, որովհետև ես հասկացել եմ, որ զգացել եմ, որ հոկտեմբերիկներին մի ժամանակ ին կոմունիստական կուսակցության ժամանակ կային հոկտեմբերիկներ, հետո դառնում են պիոներներ, հետո նոր կոմսոմոլներ, կոմունիստներ, մի խոսքով այս հոկտեմբերիկը չի կարալու մեր երկրի վիճակը ոչ դզի, ոչ էլ մի ազգի համար կարևոր գործ անի, ամեն մի այս երիտասարդ, որ կյանքի էջերը չի թերթել, մենակ գրքի էջերն է թերթել, ինքը դրանով չի կարալու երգիր կառավարի։ Այսօր ես այն ժամանակ ես, որ շրջապատիս մարդկանց ասում էի, որ աբիժնիկների կառավարությունն է գալիս, իրանք իրանց ապրածով, իրանց կյանքով մի կարգին իրողության մենակ բողոքավոր են եղել, բայց մարդիկ կարողացել են իշխանություն փոխել, պարոն Ակոգյան։ Պարոն Չերամիկ, այո, ներողություն, կներեք, կարողացել են իշխանություն փոխել, էսի մի ինենց Լևոնի ասած շախմատ են խաղալու, այդ մի տենց շախմատային քայլեր։ Հիմա ես խնդրեի, որ հետաքնող լրագրողները մի հատ սենց բանել էլի, ինենց հարցախուզներ էլ անեին, թե այդ Էլթոն Ջոնը այդ ոնց եկավ, այդ խի եկավ, թաքուն զրույցները, անձնական հանդիպումները էին ունեցել, հետո եկավ Նիկոլին խրախուսեց, բան արեց, այդ ոնց եղավ, այդ ինչ եղավ, այդ մեկ-մեկ ընդհատակյա բաները չենք իմանում։ Ես կխնդրեի, որ հետաքրքրող լրագրողները մի հատ հետաքրքրվեին այդ ոնց եղավ, ինչ եղավ, հետո տեսեք, ընտրություններ եղան, չէ՞։ Ես մի անգամ այդպես քարոզարշավի պրոստե իմ հավեսի համար մասնակցել էի, ու ես առանց որևիցե բան անելու մենակ 10,000 հատ բուկլետ էի տպել, ու տեսա ինչ ծախսերի տակ ընկա։ Հիմա իմ համար շատ տարօրինակ էր, այդ ինչ ֆինանսավորումներ եղավ, ես պրոստը խնդրում եմ էլի հետաքնող լրագրողներին, մի հատ հետաքրքրվեին, այդքան նկարներ, այդքան բաներ, այս փողերը որտեղ ճարեցին այս երիտասարդները, որ ամեն մի 20-ից 25 տարեկան են, սրանք իրենց կյանքում մենակ ծախսած պիտի լինեին, այս փողեր որտեղ ճարեցին, որ բան արեցին։ Դե ասում են դրամահավաք են արել։ Հա, դրամահավաք, այդքան հանճարեղ մարդիկ կան, որ ասենք վատ վիճակում են ու կամ հիվանդ են կամ բան են, $100 չեն կարող մեկից հավաքեն։ Երեխաներ կան, ես ուզում եմ մրցում ուղարկեմ, այն ամենափախած փողատերը $100 ափսոզում ատամ, որ երեխայի համար տոմս գնեմ, ես ուղարկեմ մրցումների, այդ տես դրամահավաք, այս կյանքում ոչ մի բան չարած, ժողովրդի անունից խոսացող, բայց ազգի համար մի բան չարած մարդկանց, ով պետք է այդքան փողեր տար։ Կարևոր մի բան են արել, նորից պետք է կրկնվեմ, ասում են կարևոր բան են արել, ժողովուրդ ջան, ձեզ ազատել ենք նախկին բռնապետական ռեժիմից, ամենակարևոր բանը, որ մատնացից է արվում։ Դե գիտեք ինչ, այսօր մարդկանց 90%-ը ստամանիայով է տառապում, այդ մի նոր եկած, Երևան եկած մի նոր հիվանդություն է, այդ դա գիտեք որն է, որ մարդիկ սուտ են հնարում, այդ սուտը ենք ստեղ ընդեղ իրանց մոտիկների մոտ ասում են, իրանց մոտիկները նենց հավատալու են տալիս, ու մեկ էլ իրանք են սկսում իրանց ասած ստին հավատալը, էդի ամենահավոր հիվանդությունն է, որ մարդիկ սկսում են իրանց ստին հավատալ, որ միթոմ դրամահավաք բան է, դրամահավաքով ոնց կարելի է տենց փողեր, էդ գիտեք ինչ ծախսեր է, էդ ամեն մի նկարները, բաները, սաղ փողոցները ման էի գալիս, դուք էլ տեսնում էիք, էդ հնարավոր չի տենց, իրանք գիտեն ինչ փողեր է արել։ Հիմա այս մի տարվա մեջ բան չի փոխվել, լավ առումով։ Չէ, լավ առումովը չգիտեմ, երևի իրանց համար լավ առումով փոխվել է, որովհետև այն ճղրտաշոյերը փոխել են, հիմա այն թանկ
կոստյումներ են հագնում, հետո գալիս են այնտեղ տեղեր են քնում, որ զարմացած ասում են բանը, երեք հատ սան հանգույց կա, այնտեղ հուշում են, չէ, երեք հատ չի, չորս հատ սան հանգույցով տեղեր են ապրում, բան ոնց չի փոխվի, իրանց համար փոխվելա։ Ժողովրդի համար չի փոխվում։ Դե դուք փողոց դուրս եկեք, տեսեք ում վիճակն է դժվար։ Մի հատ դասա մանկավարժներին, բժիշկներին, ոստիկաններին հարցրեք, ձեր կյանքում բան փոխվելա, ձեր աշխատավարձին մի քիչ ավելացելա։ Իսկ ժամանակը քիչ չի այս մի տարին։ Կարող էին մի տարվա մեջ արագ փոփոխությունների հասնել։ Խոսալները լսում էր, ասում էին 2-3 ամսում ամեն ինչ ուղղելու ենք, ամեն ինչ դզելու ենք։ Հետո գիտեք ինչ, ինձ ինչն էլ ամ մտահոգում։ Ես շատ ուրախ եմ, որ մարտի 1-ով զբաղվում են։ Գիտեք ինչ, իմ համար այդ մարտի 1-ը այդքան ես կարևորություն չեմ տալիս, ինչքան հոկտեմբերի 27-ին եմ ես կարևորություն տալիս։ Ես մտածելով, որ Արամի ընկերն է Նիկոլը, բան գոնե եթե սպարապետի խաթրել չէ, գոնե Արամի խաթր այդ հոկտեմբերի 27-ը կբացահայտեն։ Իմ համար գիտեք ինչ, ես մարտի 1-ը պարզից պարզներ, որ գիտեք իմ անգելեն քավության նոխասների են մանգալիս, բայց դե պետքա նախ պարզեն, հետով հանեց, հետով էր հրահրում, որ ասենք ես պարապունքի տեղն եմ եղել հոկտեմբերի, փետրվարի 27-ն էր թե 28-ն էր, մեկ էլ ասին ժողովուրդն ու ոստիկանները խփին իար, ես այդ աշխատանքային ռեզերվներում եմ, ընդդիգից վազելով եկել եմ այդ Իտալիայի դեսպանատան մոտ, տենամ այս հրահրողները, ովքեր այդ միտինգները, բաները կազմակերպում էին, բրդում էին այն ժողովրդին, որ այն 18-19 տարեկան այդ զինվորներին, որ սենց բաներով քարերով խփեն, ընկել եմ մեջները, ասում եմ, այս ձեր երեխեքն են կայնած, դուք երեխեքին ուր եք խփում, բան ունեք, իրանց հրամանատարներին գնացեք, ասեք, ոչ թե այս երեխեքին եք քարերով ջարդում, բան, այդ նախթող այդ հրահրողներին բացեն։ Ժողովրդի մեջից հրահրողներին, սադրիչներին, այսինքն, հա, ովքեր մարդկանց կամ այդ ցույցեր կազմակերպիչներին նախթող դատեն, որ այդ հրահրում էին, որ այդ 18-19 տարեկան երեխեքին քարերով, բաներով խփեն, ծեծեն, սպոնեն։ Այնտեղ տրնգի պարողները, հետո հավաքեն մարդկանց, բրդում էին, իհարկե փախնում տուն էին մտնում, ասում էին, մեկ ասում էր, ես բան եմ, ինչ են ասում, տնային կալանքի եմ, այն մեկն էլ չկար, ժողովուրդն էլ ամբոխի էր վերածվել ու չէին հասկանում, որը ինչ անեն, ամեն մեկը մի քար առած են, խեղճ 10 զինվորներին են քարերով խփում։ Դատական այս պրոցեսներին դուք հետևում եք, այսինքն ձեզ համար կարծում եք հանգուցալուծի՞ է։ Դա համար չեմ հետևում, որովհետև գիտեմ, մեկ այսօրվա իշխանությունը կցելու է այն մեկի վրա, վաղ առանց հասկանալու, որ ոչ մի իշխանություն, ոչ մի աթոռ հավերժ չի, վաղը փոխվելու է այդ իշխանությունը, այն մեկն էլ կցելու է այն մյուսի վրա, տեծ է թալույա։ Իմ համար այսօր ամենակարևորագույն հարցը, որ բացվի, դա հոկտեմբերի 27-ն է, դա հա Ուչեսկովիները բռնել են, այդ կատարողներին տարել են, բայց այդ ինձ ամենակարևոր հարցը, հետաքրքիր է, այդ դրանց հետևում ով էր կանգնած։ Գիտեք ինչ, ձեզ համար հասկանալի է ով էր կանգնած, դուք ինչ որ ենթադրություններ ունեք եւ այսօր կարծես փորձում են բացել։ Ես ենթադրություններս ունեմ, բայց այդ ենթադրություններս դա հիմք չի, որ ես բարձրաձայն եմ, Դեմերջանի նման մարդը եկել էր, Վազգինի նման հզոր ուժին բերել էր կողքը, որ երկիրը դզեն։ Այս նայրիենց ուղորթողների նպատակը ոչ թե Վազգինից մուր հանել կամ եսի միշտներ, այլ նրանք հասկացել էին, որ Դեմերջանի նման հանճարը եկել է ամեն ինչը իր տեղն է դնելու ու ամեն մարդ իր առասների համար ինչ խարդախություններ արել է պատասխանատալու։ Դրա համար մեր ազգին ղեկավարից գլխատեցին ու եկան այն մարդիկ, ովքեր որ
փորձում են հայազգին տանեն անդունդ։ Դուք այդ օրվա իշխանություններին եք մեղադրում։ Չէ, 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 չէ։ Քոչարյանին եք մեղադրում։ Չէ, Քոչարյանը, Քոչարյանին հետ չեմ էլ ուզում դրանց անում, բայց Քոչարյանին հետ ձեռը չեր տա, որ Վազգեն խփնվեր, Դեմերճյան խփնվեր։ Այսօր դրանց մի ձևի մենակ հեղինակություններին են գլխատում, թողում են աբիժնիկներին, այն իրանցից ոչինչ չներկայացողներին, որ նրանք ելնեն լեզվով լավ ճրճրացնում են, տենում եք, ես հիմա իմ լեզվի բառապաշարը չի երիկում, այդ իմ անկրտության պատճառն է, որ ես բառապաշարը չի երիկում, բայց ասեմ իմանա, ես կարող եմ կրթված չեմ, բայց իմացեք, ես ահավոր կիրթ եմ, որովհետև ինձ կյանքն է կրթը, եթե դուք ինձ կարաք ապացուցեք Մեսրոպ Մաշտոցն է 100-ատ ակադեմիա ավարտել, որ Տարենա ստեղծել, Բախ, Մոցարտ 100-ատ կոնսերվատորիա են ավարտել, կամ Պիկասո, Ռեմբրանդ 100-ատ Գեղարվեստի, կասեմ, հա, ուրեմն ես էլ պետք է կրթված լինեի։ Մեր կրթված երիտասարդներին չեք հավանում իշխանության ներկայացուցիչներին։ Կրթված լինել, լեզուներ գիտեն, կրթություն են ստացել դրսում։ Գիտեք ինչ, միացին ժողովրդական ասացած կամ մի անգամ 90-ական թվականներին ասել են, հիմա էլ կրկնում եմ։ Գիտեք, սենց ասացված կա, «Образование виши, глухо ищи», ոչինչ ձա պետք, ոչ ուրիշի։ Հասկանում եք, հիմա այս կրթվածները սրանք պետք կյանքով էլ կրթվեին, որ հասկանային որը որից հետո է, թե չէ մեկին գումարած մեկ, սաղել գիտեն երկուսա, բայց այդ չգիտեն այդ երկուսին հասնելու համար ինչերով միջով պետք հասնեն։ Հիմա կյանքի փորձ չունեն, բայց ասում են, կաշարք չենք վերցնում, հիմա կոռուպցիա չկա, օլիգարխներ չկան, ամեն ինչ լավ է, մենաշնորներ չկան։ Հազար ներողություն, կներեք ինձ, դուք էլ ձեր ստին մի հավատացեք էլի, հա, տենց բան չկա, հիմա եթե ձեզ մի հատ մտերին, բերում է մի հատ բան անվեր տալիս, դուք չեք վերցնում։ Դե իրենք ասում են, մենք չենք վերցնում, տենց ճոխ նվերներ չենք վերցնում։ Բայց հեծանիվ նվեր տվին, բախի վերցրեց 100 անգամ էլ շնորհակալություն հայտնեց, այդ հեծանիվը 100 դոլարանոց չէր, մի քանի 1000 դոլարանոց հեծանիվ էր։ Թանկ նվեր էր։ Դե գինը այդքան էական չի, բայց եթե չեն վերցնում, թո եթե ծանիվն է չվերցներ, այդ արդո սամակատվը, ինքը իրա ձերը սար, վայ հորը սարև, լավ հետ մի մեղքն է, թո հետ մի մեղքը լնի, ես մի դրամասին չեմ ուզում խոսամ, տենց բան չկա, հիմա, եթե, այսինքն համ կորուպցիա կա, համ օլիգարխներ կան, ժամանակին, օլիգարխ բան ես այդ բառերը չեմ հասկանում, դրանք երեկվա սպեկուլյանտներն են եղել, հետո իրանց սարքել են գործարար, հետո էլ դարել են օլիգարխ, հետո խոշոր սեփականատեր, հա, խոշոր սեփականատեր, դրանք երեկվա սա սպեկուլյանտներն են, այն անցած դարի սպեկուլյանտներն են, որ կարացել են մի բանը վեկալեն, մի մետով առնեն, երկու մետով ծախեն, այդ ավելցուկով էլի հաշվի մեջ հաշիվ, այդ թազը հաշվի մեջ էլ նորից հաշիվ բացեն ու փողեր սարքեն, հիմա դարել են գործար, հար բիզնեսմեն, հազար ու մի անուններ փոխելով էությունը չի փոխում, հիմա եթե դուք իմ անունը փոխեք, Պողոս դնեք, ես էլի նույն Իսրայելը չեմ մնալու էությամբ, հա անունս փոխեք, հիմա իրանք էլ իրանց անունները որ փոխում են, ինչ իրանց էությունը փոխվեց, հիմա Նիկոլն էլ շոյերը փոխվել, էլ են Նիկոլը չի, ափսոս էլի, պիտկա մի հատ Վանիկ Սմբատիչը ստեղ ուներ, որ Նիկոլը, պատգամավոր Նիկոլ Փաշինյանը այդքան ակտիվ էր, քննադատում էր իշխանություններին, սուր ելույթներ էր ունենում, բայց ելույթները դա թող իմ ինքանի, այդ ելույթները սաղել կարան ելույթ ունենան, գործով պետք է ապահովեն, ոչ թե հիմա մի երկու հոգու ունենց, հա, այդ սաղս էլ գիտեինք էլի, որ ով է ինչ գողացե, ով է ինչ տարե, մի երկու հոգու կալանավորել է, այդ փողերն էլ չգիտենք ինչ է, որդ է, ուր է, ում գնաց, ինչ եղավ, բան դեզդեն, հիմա դրանով ինչ մարդկանց կյանքը դզվեց, մարդկանց իր վիճակը դզվել է, հետո էլի եմ ասում, թե մի դասատուի, բանի, ոստիկանի, բժշկի, այդ ամենակարևոր տեղերն են, որ պետքա այնքան վճարում ստանան, որ հիվանդը չէ, բժշկի առաջ երթին ջեբերը ստուգեն, հետո նոր հիվանդությունը ստուգեն, ոստիկանը առաջ երթին չնայի եսովա, որ դեիցա, ինչո ինչ կարա վեկալ է, հետո նոր մնացած հարցերը, դասատուներ պետի չնայի, այս երեխուցին չա ունի, որ սրան գիտելիք տա, այն մյուսին էլ լավ հերնել անիծած, կսովորի, կսովորի, չի սովորի, չի սովորի, ընեցվոր գիտեք ինչ, այսօրվա դրությամբ, այսինքն դեռ բան չի փոխվել երկրում, ոչ մի բան, ոչ մի բան, գումարելի տեղերը փոխելիս գումարը փոխվում է,
Շատ լավ, անդրադառնալով սպորտին, ձեր ամենասիրած թեման, հաջորդ, քաղաքականությունից են կողմ, այսօր բավարար ուշադրություն դարձվում է սպորտին, այս սպորտի նախարարությունը փակեցին, այսինքն միացրեցին կրթության և գիտության և մշակույթի նախարարության ու մենք այսպես երկար անուն ստացանք նախարարության, սրանից սպորտի վիճակը կփոխվի։ Ուրեմն, գիտեք ոնց, լեզվով, իմ ուղղակի ինձ սաղկյանքս չեն սովորացրել, խոսել, բանին սովորացրել են, իմ գործով ես իմ, գործով ցույց տամ, ինչի եմ ընդունակ։ Հիմա շատ մարդիկ էլ գիտեք ինչ, այնքան են կարդացել, այնքան է գրագիտաբարժվել լեզուները, գիտեք ինչ, սկսել են լեզվով մտածել, դա գիտեք որնա, որ խոսում են, այդ ընթացքում մի միտք է ծագում, նորից սկսում են շարունակել ու տենց ու ոնց որ քաղաքական գործիչներն էլ, խոսում ես, իրանց հետ խոսում ես, իրանք էլ քո հետ հավասար խոսում են, չեն լսում դու ինչ ես խոսում, իրանք իրանց ասելիքն են ասում, լեզվով լավ ճրճրացնում են, էլի, ասենք ժողովրդական լեզվով խոսքով ասած, բանը, սպորտից, որ խոսում են, սաղել հանճար բաներ են ասում, որ ես իսենց են ենց են ենց, իմա նույնն էլ բոքսի վերաբերյալ, ու թանասուն, արդեն մարդիկան այդքան չեն են լաբրում, ես պատանի բրնցքամարդիկ եմ եղել, եղել են մարդիչներ, որ եսօր բան, միթոմյանգը, բոքսի երախտավորներ են, բան, դրանք բոքսի հաշվին ապրել են, ու դրանց չեմ էլ թողել կողքս կայն են, վինտիլատրի դեր խաղան, վինտիլատրը գիտեք որնա, որ սրպիչը վեկալած քամի անում, հնարավորություն չեմ տվել, էտ էլ անեն, որովհետև էտ էլ չեն կարողանալուց անեն, էտ էլ չեն կարողացել անեն, հիմա եկել են, ընդեղ մարդիկ կան, որ բրնցքամարդը թարգելուց հետո մի անգամ բրնցքամարդի զալել չեն մտել, բոքսով մտահոգված են դարել, կամ էլ են մարդիչները, որ սաղկյանքը… Ֆեդերացիայի ու հաոկի կռիվը նկատի ունեք։ Դետ, հաոկը, ես ֆեդերացիան չեմ տնում, որ կռիվ անում, գիտեմ, որ բողոքներ են գրում, ֆեդերացիան էլ հարց ա ուղել, գրել ա ԱԻԲ-ա, եթե դուք բաներ ունեք, այս մեր ընտրությունների վերաբերյալ կասկածներ ունեք, մի հատ այդ հիմքերը ասեք, որնա, որ մենք նորից ընտրությունը նշանակենք, հասկանում եք, այն մարդիկ, ովքեր արդեն թոշակի են, էլ իրանք չունեն բրնցքամարդի զալ մտնեն, որովհետև կարող անդեղ մնան, հասկանում եք, էդ էլ է մտահոգիչ, 80 տարեկան մարդ կամտնի բրնցքամարդի զալ, սկսի բաներ ցույց տալ, սիրտը կայնի մնա, կասեմ բոքսից եղավ, գիտեք բնության մեջ ամենադժբախտ կենդանին որնա, ավանակի քուռակը, գիտեք խի, որովհետև համ հերն է էշ, համ մերն է էշ, հիմա սպորտաձևերից էլ ամենադժբախտ սպորտաձևը այդ բրնցքամարտն է, գիտեք խի, որովհետև ընդեղ տենում են, որ իրար խփում են, իսկ մյուս մարտաձևերում կլնի ֆուտբոլ, կլնի լող, կցվում է ջուրը, գլուխնա բացվում, տո ֆուտբոլում քացով են տալիս հետևից, տո բասկետբոլում մատերնակով խում աչքերը, մյուս սպորտաձևերով որ խփում են, դա իրանց աչքին չի երևում, դա ասում են, հա, հաճելի լավ մարզաձև է բան, բայց բրնցքամարտում որ երևում է, խփում են իրար, ասում են, հա, գլուխները վարի է այդում, բան անում, գիտեք ինչ, վարազդա թակավորն էլ է բրնցքամարտիկ եղել, հիմա ուզում են այս արիստոկրատ սպորտաձևը ընդհանրապես հեռացնել տան ԱԻԲ-ից, որ սպորտն էլ ամենաշնորհված մեր երկրում, մենաշնորված լինի, մենաշնորված չլինի, ես զգացել եմ, որ այս բրնցքամարտի մեջ խառնակչություն մցնողները ցանկանում են, որ ԱԻԲ-ն, այդ միջազգային համաշխարհային այդ բրնցքամարտի ֆեդերացիան մեզ չճանաչի, ասի մենք Հայաստանի բրնցքամարտ չենք ճանաչում, չենք էլ ուզում իմանանք այդ ով եք, ինչ է, գնացեք ձեր համար ինչ ուզում եք արեք, դրանց նպատակ նետա, թողեք մի հատ տեսնենք ինչ ենք, ոնց են կարողանում բրնցքամարտ աճեցնել։ Ճիշտ է, իսկ նախարարությունը միացնել կրթության և գիտության և մշակույթի նախարարությանը, թե առանձին նախարարություն պետք էր մեզ։ Գիտեք ինչ, սպորտը համ կրթությունը, համ գիտությունը, համ արվեստը, համ ամեն ինչ է, ես կարծում եմ, պետք է այն մնացածները բերեին միացնեին սպորտին, հասկանում եք, ոչ թե սպորտին վեկալեին, կցեին միատնենց
ֆուտբոլի լեզվով ասած չխում կցեին, որ դուք նայեք, էլի սպորտին պետ կլինի ուշադրություն կդարձնեք, պետք չի լինի, չեն հասկանում, այսօրվա իշխանություններն էլ չեն հասկանում, որ հայ ազգի համար դրոշա բարձացվում գերագույն գլխավոր հրամանատարի համար, մեկ էլ մեծ մարզիկի համար։ Բավարար ուշադրություն չի դարձվում այդ։ Չէ, այդ որ ստիցել 100 դոլարի օգտեն տալիս 1000 դոլարի ռեկլամեն ելնում, այդտենց սպորտին բավարար ուշադրություն չի դարձվում, ինձ որ դրա համար էլ թող սպորտի մասին մտահոգվածները ավելի լավ լռեն, ու տենա սպորտին ինչով կարան օգնեն, ոչ թե ամեն մեկը ուզենա գա սպորտ ղեկավարի կամ սպորտը ուզենա հետ գցի։ Մեր վերջին նախարներից գոհ չեք եղան։ Բայց մենք վերջին նախարներ ունեցել ենք, ես չեմ անում ովքեր են եղել։ Դուք պատկերացնում եք, եթե սպորտի նախարար ես, համաձայնեք, ես ընդունում եմ, որ ես վատ մարդ եմ, բայց որ լավ հայ եմ, ոչ մեկ չի կարա հակառակ ապացուցի, որովհետև իմ ազգին մենակ լավ ձևով եմ ներկայացրել։ Համաձայնեք, համաձայնեք դրա։ Շնորհակալություն։ Հիմա պատկերացնում եք, սպորտի նախարարը չի ճանաչում ինձ։ Չի ճանաչում։ Հիմա ես այդ սպորտի նախարար կճանաչեմ, հա։ Շատ լավ, վերջում ավելացնելու բան ունեք։ Որ բավարարված հեռանակ մեր տաղավարից։ Ես էլի անչափ շնորհակալ եմ ձեզանից, որ այս հնարավորությունը տվեցիք, խնդրանքս է ձեր այդ կարդացածները մի քիչ էլ կյանքով քայլեք։ Գիտեք, կինը եթե մի տղամարդից մի քան ավել տղամարդկանց հետ է շփվում, ասում են մարմնավաճառ։ Հիմա գիտեք ինչ, հիմա 100 կուսակցության մեջով անցած մարդն էլ, ես այսօր էլ, որ մենք ազգային ժողովում ունենք պատգամավորներ, այսինքն պատգամ կատարողներ, ունենք դեպուտատներ, այսինքն այդ կնոպկա սխմողներ, մեկ էլ ունենք դեպուտանկեք, որ կուսակցությունից կուսակցություններ են թռնում Մեսյանենյան, որ իրանց վիճակները դզեն, թե իրանք ոչ են եկե երկրի վիճակը դզեն, եկել են իրանց վիճակը դզեն։ Շատ լավ, շնորհակալ եմ, հուսամ ամեն ինչ լավ կլինի երկրում, դուք էլ։ Հույս, հավատացեք, գրել են, տվել են մեզ, հուսալ պետք չի, պետք է գործել, պետք է ամեն մեկս մեր կարողության չափ, ինչ հնարավորություն ունենք, ազգի համար ներդնենք, ոչ թե հույսով ապրենք, որ վաղը Նիկոլը գալու է, հա, մեր վիճակը դզվելու է, կամ Պողոսն է գալու, մեր վիճակը դզվելու է։ Մենք պետք է ամեն մեկս ինչ կարում ենք, մեր ազգի համար ներդնենք, ձեզանից էլ անչափ շնորհակալություն, որ այդ հնարավորությունը տալիս եք, օրինակ դուք էլ ձեր կողմից ներդրում արեցիք, որ ասենք իմ նմանը, որ ասենց հա սիրտը պայթում, այմա լավ կլինի, որ սիրտը պայթի, մի խոսքս էլ չկարնամ ասեմ ազգիս, ես ազգիս ուզում եմ, որ ինքը ոտքի կանգնի, իսկ ոտքի կանգնելու համար պետք է չընգնի սրան նրա խելքին, այդ օտարացին, որ գալիս են ստեղել, մի բան տալիս են, հաջորդ բանը պահանջում են, թող հասկանան, որ կարող է վաղնել իրանց հոգին ու մարմինը պահանջեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Այսօր իմ հյուրը սպորտի վաստակավոր վարպետ Իսրայել Հակոբ Կոխյանն էր, ամուր եղեք, հանդիպենք վաղը։